առողջապահության համապարփակ ապահովագրության ներդրման հայեցակարգը հաստատելու մասին հարցը կզեկուցի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծարգոփող վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանի Հանրապետությունում առողջապահության համապարփակ ապահովագրության ներդրումը կառավարության ծրագրով հաստատված առողջապահական ամենակարևոր համակարգային բարեփոխումն է։ Տասնյակ տարիներ առողջության պահպանման և վերականգնման ծառայությունների հասանելիությունը ապահովող նման համակարգի ներդնելու մասին մշտապես խոսվել է։ Սակայն գործնական քայլեր անընդհատ հետաձգվել են ավելի լավ ժամանակների ակնկալիքով։ Հավատարիմ մնալով մեր որդեգրած քաղաքականությանը, որ ինստիտուցիոնալ բարեփոխումները պետք է իրականացվեն անկախ իրավիճակներից և մարտահրավերներից, օր առաջ մոտեցնելու հենց այդ լավ ժամանակները, մենք մի կողմից արել ենք հնարավորինը դիմակայելու համավարակով և պատերազմով պայմանավորված ահռելի մարտահրավերներին, և մյուս կողմից մոտ 2 տարի աշխատել ենք մշակելու Հայաստանի համար հնարավորինս օպտիմալ և իրատեսական ապահովագրական համակարգի մոդել մշակելու համար։ Նախնական նախագծի մշակումից հետո աշխատանքային քննարկումների, փորձագիտական գնահատականների, ակտուարական հաշվարկների, ներդրման մեխանիզմերի բազմակողմանի դիտարկումների երկար փուլ ենք անցել։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում կառավարության ազգային ժողովի, կենտրոնական բանկի, համաշխարհային բանկի, մասնավոր ընկերությունների, մասնագիտական ասոցիացիաների մեր գործընկերներին, ովքեր ակտիվ մասնակցություն են ունեցել բարեփոխման մշակմանը և հնարավոր են դարձնել նման կարևոր քայլի իրագործումը։ Համապարփակ ապահովագրական համակարգի ընդունումը պայմանավորված է նախ և առաջ բժշկական օգնության և սպասարկման անհրաժեշտություն ունեցող յուրաքանչյուր քաղաքացու պատշաճ և ժամանակին ծառայությունների տրամադրման անհրաժեշտությամբ, անկախ վճարունակությունից, սեռից, տարիքից, բնակության վայրից։ Հայաստանի առողջապահության ֆինանսավորման համակարգի գնահատման միջազգային համեմատականները և ծախսարդյունավետության ծրագրերի մասով դիտարկումները ցույց են տալիս, որ առողջապահության համակարգը հնարավորություն է տալիս գրանցել բարելավող ոչ ֆինանսական ցուցանիշներ՝ կյանքի միջին տևողության աճի, մայրական մահացության, երեխաների մահացության նվազման տեսքով։ Սակայն տվյալ ցուցանիշների բարելավումը բավական նվազ տեմպերով է ընթանում և մեզ համար գոհացուցիչ չէ։ Առողջապահական ծախսերի փոխհատուցման ներկայիս անարդյունավետ մեխանիզմը պատճառ է, որ մենք ոչ թե կանխարգելում, վաղ հայտնաբերում և ժամանակին ենք անդրադառնում մեր առողջական խնդիրներին, այլ հետաձգում ենք դրանք, մինչև այսպես ասած դարակը ոսկորին չի հասնում։ Եվ այդ դեպքում ստիպված ենք լինում օգտվել շատ ավելի ծախսատար ծառայություններից և միշտ չէ, որ հնարավոր է լինում ապահովել բուժման բարենպաստ ելքը։ Առողջապահության պետական ֆինանսական միջոցների պակասը և գրպանից դուրս կատարվող ծախսերի անկառավարելիությունը խոչընդոտում են համակարգի զարգացմանը, բժշկական օգնության և սպասարկման որակի բարելավմանը, նպաստում են բազմաթիվ ընտանիքների աղքատացման, առողջապահական աղետալի ծախսերի պատճառով խոչընդոտում բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների հասանելիության և ֆինանսական մատչելիության բարելավմանը։ Մենք տեսնում ենք, որ առողջապահական աղետալի ծախսերը իսկապես առաջնային այն ուրեմն պատճառներից են, որոնք հանգեցնում են ընտանիքների ծայրահեղ աղքատության շեմա հաղթելուն։ Միջազգային փորձի տեսանկյունից բազմաթիվ երկրներ վաղուց ներդրել են առողջապահական ծախսերի խառը ֆինանսավորման համակարգ, բժշկական սպարտադիր ապահովագրություն և ներկայումս նրանց հիմնական ռազմավարական խնդիրն է համընդհանուր ծածկույթի ապահովումը բնակչության բոլոր խմբերի համար։ Այս տեսանկյունից Հայաստանը նույնպես պետք է կիրառի առողջապահական արդյունավետ համակարգեր ունեցող երկրների փորձը, ապահովելով բնակչության ֆինանսական հասանելիությունը և պաշտպանվածությունը, հիմնական փաթեթում ընդգրկված ծառայություններ ստանալիս, կրճատելով բժշկական օգնության և սպասարկման դիմաց կատարվող ծախսերը, և դրա հետևանքով աղքատացող բնակչության թվականակը բարձրացնելով մեր մարդկային կապիտալի պոտենցիալը։ Այս առումով ապահովագրական համապարփակ համակարգի փուլային ներդրումը կարծես թե այն կարճաժամկետ և երկարաժամկետ նպատակները իրագործելու ամենաօպտիմալ տարբերակն է։
Հաշվի առնելով, որ մեզ համար կարևոր է օր առաջ մեր նաև ռազմավարական այլ ուղղություններին համահունչ ներդնել այս ապահովագրական համակարգը, մենք նախատեսել ենք, որ աշխատանքները կսկսվեն 2023 թվականից, որը կլինի նախապատրաստական փուլը, և ես մի քանի այսպես կետով կներկայացնեմ, թե այս տարի ինչ աշխատանքներ են մեզ սպասվում։ Այսպիսով 2023 թվականին, այսինքն առաջին փուլում մենք կունենանք ծառայությունների փաթեթը, որը արդեն իսկ մշակվել է դրանց վերանայում և ամբողջացում, կհաստատվեն փաթեթի գները, դրանք չեն հաշվարկի մարդկանց եկամուտներից որոշակի տոկոսով, այլ կունենան հաստատուն ծառայությունների արժեք, և իհարկե կորոշվի պետության կողմից համաֆինանսավորման չափերը։ 2024 թվականից պետության կողմից ֆինանսավորվող պետական պատվերի շրջանակներում մեր բոլոր շահառուների խմբերը կհավասարեցվեն, և նրանց տրամադրվող բոլոր ծառայությունները կլինեն նույնական։ Ինչը կնպաստի, որ մենք չունենանք խառը մասնատված համակարգ, որ մի խմբին հասնում է ծառայությունների մեկ փաթեթ, մեկ այլ խմբին մեկ այլ փաթեթ, և երբեմն խառնաշփոթ է առաջանում, թե օրինակ երկրորդ կարգի զինվորականը, հաշմանդամ զինվորականը, ինչպիսի ծառայություններից պետք է օգտվի։ 24 թվականին մենք կունենանք համապարփակ ապահովագրական փաթեթով ապահովագրված քաղաքացիների խումբ։ Եվ կսկսենք արդեն կամավոր ապահովագրության շրջանակներում ներառել նաև այլ ցանկացողների։ 2025 թվականին, ուրեմն, պետության կողմից կներառվեն թոշակառուները, որպես ևս մի կարևոր, ուրեմն, պաշտպանության խումբ և պետության հոգացության շրջանակ, և նրանք ևս կօգտվեն ապահովագրական փաթեթի ողջ ծառայություններից։ Այս տարիներին կշարունակվի կամավոր ապահովագրական շրջանակներում քաղաքացիների ներառումը մեր ուրեմն ֆոնդի շրջանակներում, և 2027 թվականից արդեն կունենանք պարտադիր ապահովագրական ողջ ծածկույթ մեր ողջ բնակչության համար։ Պետք է ասեմ, որ այս փուլերը իհարկե նաև շատ արդյունավետ կլինեն նման փուլային ներդրումը, որովհետև մենք այս տարիներին նախաձեռնել ենք առողջապահական համակարգի կարևորագույն բարեփոխումներ, որոնք վերաբերվում են ենթակառուցվածքների բարելավմանը։ Կառավարության ծրագրով սահմանված է, որ մինչև 2026 թվականը մենք կառուցելու և ամբողջովին վերազինելու ենք 50 առնվազն 50 բժշկական կենտրոններ, իսկ մեր տեմպերը ցույց են տալիս, որ այս թիվը շատ ավելի մեծ է լինելու։ Ես նշեմ, որ միայն արդեն 2023 թվականին մենք ունենք 13 ընթացիկ շինարարություններ, ունենք 20 ամբուլատորիաների նախագծման աշխատանքներ, և ունենք 7 նոր բժշկական հաստատությունների ևս նախագծման աշխատանքներ։ Սա միայն պետության կողմից ներդրումներն են, կապիտալ ծախսերն են, բայց մենք ականատես ենք, որ մասնավոր հատվածը ևս ակտիվ ներդրումներ է իրականացնում, և այս տեմպը մեզ թույլ է տալու ունենալ համալրված, հագեցած բժշկական կենտրոններ, ամբուլատորիաներ և պոլիկլինիկաներ։ Հաջորդը իհարկե բովանդակությունն է, ծառայությունների որակն է։ Մենք գնում ենք ստանդարտացված, միասնականացված, նույն էլեկտրոնային համակարգով ներդրվող կլինիկական, այսպես, պրոտոկոլների, գործելակարգերի և ուղեցույցերի ընթացքով։ Եվ այս 2-3 տարիների ընթացքում արդեն մենք ունենանք ամբողջովին ներդրված համակարգ, որը գրավականն է լինելու, որ ապահովագրության շրջանակներում ունենալու ենք նաև որակյալ ծառայություններ, ոչ միայն հասանելիությունն ենք ապահովել, այլ այդ հասանելի բժշկական ծառայությունների որակն ենք ապահովելու։ Իհարկե, մենք չենք կարող խոսել որակյալ բժշկական ծառայությունների մասին առանց մարդկային ներուժի զարգացման և մեր բուժաշխատողների կրթական
նրանց գիտական ծրագրերու մասնակցության, մասնագիտական որակների անընդհատ բարելավումը մեզ համար ուղեծրային կարևոր ուղղություն է։ Եվ պետք է ասեմ, որ 2023 թվականից, արդեն ինձ հունվարի 1-ից, Հայաստանում գործում է հավաստագրման համակարգը, որը մի էլեմենտն է ապահովելու բժիշկների, բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացումը, և առաջիկայում մենք ունենալու ենք նաև լիցենզավորման ներդրումը, նպատակային կրթական ծրագրերի ընդլայնումը և այսպես շարունակ։ Ես անպայման ուզում էի նշել այս երեք ուղություններով մեր կատարվելիք աշխատանքները, որովհետև սրանք, ինչպես ասեցի, հիմքն են հանդիսանալու, որ ֆինանսավորման մեխանիզմների փոփոխությունը և ֆինանսական միջոցների աճը լինի արդյունավետ, թիրախային և ի վերջո նպաստի մեր բնակչության առողջության բարելավմանը, պահպանմանը։ Ես իհարկե ուզում եմ շեշտադրեմ, որ առողջությունը մեծագույն ռեսուրս է, որը որ մենք պետք է պահպանենք, պետք է հոգ տանենք, նախ և առաջ ինքներս, առաջին հերթին, և դրա պահպանման և հիվանդությունների կանխարգելման հատվածը լինելու է մեր ուշադրության կենտրոնում։ Այո, իհարկե, որ մենք ապահովագրված չենք հիվանդություններից, և մեր նպատակն է, երբ որ կարիք է առաջանում բժշկական ծառայության, երբ որ կարիք է առաջանում վիրահատության, թերապևտիկ բժշկական օգնության, մարդը հարկադրված չլինի դա հետաձգել կամ չօգտվել, և նրա հարազատների միակ հոգացությունը լինի իրենց հարազատի խնամքը և ոչ թե ֆինանսական միջոցներ ճարելը, որ կարողանան կյանք փրկել կամ առողջությունը վերականգնել։ Շատ շնորհակալություն և ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր գործընկերներին, որովհետև իսկապես սա թիմային աշխատանքի արդյունք է, և մեծապես կարևորում եմ և շեշտադրում եմ, որ մեր կառավարության քաղաքականությունը ներդնել մարդկային կապիտալի մեջ ևս ապացուցվում է նման կարևորագույն որոշումների ընդունման և իհարկե դրանց բարեհաջող իրագործմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, ես ևս մեկ անգամ ուզում եմ մի քանի կարևոր հարցեր առանձնացնել, որոնք այս ամբողջական բարեփոխման առանցքն են հանդիսանալու, ինչպես դուք արդեն հիմնական զեկուցման շրջանակում պարզաբանեցիք, մի քանի կարևոր ուղղություններ կան, որոնցից առաջինը այս համակարգի շահառուների շրջանակի աստիճանական ընդլայնումն է։ Այսինքն, մենք մինչև այսօր հիմնականում պետական բյուջեից ֆինանսավորման շրջանակներում որոշակի խումբ մարդկանց համար երաշխավորված անվճար առողջապահական ծառայություններ ենք մատուցում, կամ ապահովում ենք, որ այդ ծառայությունները մատուցվեն, և մենք այս բարեփոխումների շրջանակում կարևոր ենք համարում, որ բոլոր շահառու խմբերի համար մատուցող ծառայությունների շրջանակ լինի միասնական։ Երկրորդ կարևոր քայլն այն է, որ մենք առաջիկա բարեփոխումների փուլերին համընթաց կընդլայնենք այն մարդկանց շրջանակը, որոնք կարող են դառնալ շահառու, և նպատակ ունենք, որ բարեփոխումների ավարտին հանրապետության քաղաքացիների գերակշիռ մասը կամ բոլոր քաղաքացիները իդեալում լինեն այս համակարգի շահառուներ։ Երրորդ կարևոր հարցը, որ երրորդն է, բայց գուցե նշանակությամբ առաջինը, այն է, որ մենք պետք է կառավարման համակարգը բարեփոխենք այնպես, որ մատուցվող ծառայությունների որակը լինի անհամեմատ ավելի բարձր, քան այն այսօր է, որը պահանջում է մի շարք ուղղություններով կարևոր աշխատանքներ, և այս բարեփոխումների մեկնարկը դրա ըստ էության սկզբի հայտարարումն է։ Բնականաբար նախարարությունը թե նախորդող տարիների ընթացքում այդ ուղղությամբ բազմաթիվ հետևողական քայլեր է ձեռնարկել, և մենք ունենք մշտապես զարգացում այդ ուղղությամբ, սակայն ևս մեկ անգամ շեշտել ենք այս բարեփոխման շրջանակում դրա կարևորությունը, և դրա չափումը պետք է լինի նաև այն, ինչպես դուք նշեցիք, որ մենք ակնկալում ենք, որ եթե նույնիսկ քաղաքացիների որոշակի շրջանակներ ըստ մեր ժամանակացույցի պետք է համակարգին միանան ավելի ուշ տարիների ընթացքում, այնուամենայնիվ մենք հնարավորություն ենք տալու, որ իրենք գնահատելով մատուցվող ծառայությունների որակը կամավոր ցանկություն հայտնեն և միանան համակարգին ավելի շուտ, քան դա նախատեսված է իրենց համար կառավարության այդ փուլային բարեփոխումների ժամանակացույցով։
Եվ որպես հետևանք, բայց շատ կարևոր հարց, մենք նախատեսում ենք, որ այս բարեփոխումը պետք է ուղեկցվի կառավարության կողմից գալիք տարիների ընթացքում ոլորտին հատկացվող ֆինանսավորման զգալի ավելացմամբ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ներկա փուլում սա հայեցակարգային քննարկման եւ հայեցակարգը հաստատելու շրջանակն է, որ ներկայացված է քննարկման եւ հաստատման, բայց նաեւ կողմնորոշում է այն տեսանկյունից, որ մենք մի քանի անգամ պետք է ավելացնենք ներկայում առողջապահության նպատակով հատկացվող ֆինանսական ռեսուրսների ծավալը, այդպիսով ընդգծելով հանրային առողջության կարևորությունը։ Հանրային առողջությունը բարձր աստիճանի վրա պահելու կարևորությունը։ Եվ նորից միանալով ձեզ, շնորհակալություն հայտնելով կառավարության բոլոր գործընկերներին, որոնք նախորդ երկու տարիների ընթացքում այս ուղղությամբ մեծածավալ աշխատանք են կատարել, հուսով եմ, որ առաջիկա ամիսների ընթացքում, որը շատ պատասխանատու շրջան է, որովհետև պետք է ըստ էության նախապատրաստի արդեն 2024 թվականից դրա գործնական կիրառության միջավայրը, նույնքան հետևողականորեն մենք կշարունակենք այս ուղղությամբ անելիքները զարգացնել, որպեսզի եկող տարվա սկզբին մեկնարկին բոլոր նախատեսված մեխանիզմները գործարկվեն իրենց համար նախատեսված պատշաճ որակով։ Հարգելի գործընկերներ, եթե այս հարցի վերաբերյալ կան դիտարկումներ, առաջարկություններ, ապա խնդրում եմ արտահայտել դրանք։ Չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ հարցի հաստատմանը։ Դեմ չկա, հարցը հաստատված է։